Մեր անհանգստությունը Արմանը Շահգոյան, այդ յուղի բնակիչ եմ, մեր անհանգստությունը, այո, Շահգոյան, անհանգստությունը մեր կառավարության կողմից, մեր պատկերացումով են կազմակերպված անգործությունն է, այսինքն ինչ է նշանակում, եթե կառավարությունը ճանաչում է գերակա շահ, ինքը պետք է իր ժողովրդին տեր կանգնի, ինչ որ հարցեր կարգավորի, բայց այս պարագայում մեր կառավարությունը ի դեմս էկոնոմիկայի նախարարության, ասում են դու գնացեք բանի, կառուցապատողի հետ լեզու գտեք։ Մենք չունենք այդ խնդիրը կառուցապատողի հետ լեզու գտնել, գնայինի առումով կամ փոխանակման հողի առումով, ասում են գնացեք լեզու գտեք։ Նույն հարցը ես տվել եմ Պապոյանին, երբ որ եկել է գյուղ, ասում են պարոն Պապոյան, այդ որոշումը կայացրել եք, փաթաթել եք ժողովրդի վզին, հիմա ասում եք մենք այդտեղ ոչ մի բան չենք կարող անենք, ձեր ձեռքերը լվանում գնում եք մի կողմ, ասում եք գնացեք դատարաններով պայքարեք։ Ինչի համար։ Այդ դատարանի փաստաբանի փողը, որ գյուղացին ունենա, այնա իր երեխուն շոր կառնի, չգիտեմ, իր տնտեսությունը կպահի։ Քիպտի պարտավորված տանի ինքը ամեն հողագտորի համար 200,000 դրամ փող տա դատարանին, որ ինչ որ շահ պաշտպանի, դա էլ հարցական է կլինի թե չէ։ Շատ նայեք, պատկերացրած լուծումը հետևյալն է, նոր սենց ասեմ, նախ ՌԻՑՊ-ի հնարավոր լուծումներ շատ կա, նախ առաջի հերթին դա գումարային խնդիրն է, մենք նախնական ամբողջ գյուղով որոշել ենք 2000 դրամ, բայց վարչապետի հետ հանդիպումից հետո մենք էլ հասկացանք, որ գանք ինչ-որ կոմպրոմիսի, այդ կառուցապատումն էլ տեղի ունենա մեր կառավարությունը, մեզնից դժգոհ չլինի, իջացրեցինք 1000 դրամ, այդ 1000 դրամը ներկայացրեցինք, գրավոր դիմում են գրել պարոն վարչապետին, սենց կոպիտ ասա տահանտեսվել է այդ դիմումը, ուղարկել են էկոնոմիկայի նախարարություն, մեր տիրույթում չի։ Այդ մարդ եկավ ասեց բալանսավորված լուծում ասեք առաջարկեցինք, այդ մեկ տարբերակ գումարայինի առումով, որ դարձնենք հարակուսին 1000, որը խելամիտ ու համարժեք փոխհատուցում է։ Երկրորդ տարբերակը, հա, բոլորի համար է, որտեղ համարժեք չի իրականում, բայց այն, որ ասած մենք եկել ենք ինչ-որ զիջումների, ամբողջ գյուղով որոշել ենք, որ այդ գինն ենք առաջարկելու։ Երկրորդ տարբերակը, ժողովուրդ ջան, նայեք, դա համարժեք հողով փոխհատուցումն է։ Հիմա ձեր լրատվամիջոցին ու տարբեր լրատվամիջոցներին ռեդի հիմնադիրը հայտարարություն է արել, որ ինքը ով չի ուզում ծախի, չեմ գնի իր հողը, հենց իր բարերի մեջ բերում հենց հիմա անեմ, ես պրոբլեմ չունեմ այդ մարդկանցից, ես խոստանում եմ չառնել այդ հողերը, թող մնա իրենց, թող օգտագործեն իրենց անասունների համար, ես չեմ ուզում որևի մեկի հողը վերցնել, այս տեսանյութը Facebook-ով բոլոր համացանցով տարածված է, դուք եք հրապարակել։ Հիմա նայեք, ես դիմում եմ գրել այդ մարդուն, ասեմ, պարոն Գրիգորյան, դուք ասում եք չեմ առնի, ես այդ 2 հեկտար հող ունեմ, իմ հողը մի առեք, քննում եմ դատանից հետ կանչեք, պատասխանել եմ, որ համարժեք հողով կփոխանակեմ։ Մենք բոլորս էլ դեմ չենք, եթե համարժեք հող տրամադրեն մեզ ծրագրի կից տարածքից, ոնց որ իրանք են նշել գրության մեջ, փոխանակեն, խնդիր չկա։ Ես գնացել եմ իրանց օֆիս, հենց անձամ պարոն Գրիգորյանի հետ խոսացել եմ, ուղղակի գիտեք տպավորությունը որն է, ոնց որ այդ մարդիկ ձեր առնեն, սենց ասած, էլի, ասում եմ ինձ հողի տեղը ցույց տուր, ես գամ փոխեմ իմ հողը, հենց հիմա փոխանակենք իր այդ, ասում եմ իմ ծրագիրը հաստատված չի, իմ պրոյեկտը հաստատված չի, ես չգիտեմ քեզ որտեղից կարամ հող տամ, ասում ենք այսինքն հաստատված չի, եթե դուք դատարանով հող եք օտարում, կարող են ստացվի, որ այդ հողը չընկնի ձեր տակ ծրագրի տակ, ասում եք կարալի, ասենք այսինքն բա հետո, ասում եք հետ կտանք մարդկանց, հասկանում եք ինչա կատարվում, էլի, համ այդ ծրագիրը չգիտեմ մշուշոտ ապագա ունի, չգիտեմ կիրականանա, չի իրականանա այդ ծրագիրը, այդ մարդը հողերը մեզանից կվերցնի, ինչ կանի, կարողա ծախի մի հատ ուրիշ կազմակերպության, այսինքն մի հատ վիճակ է, ժողովուրդ ջան, հիմա հող առաջարկելու տարբերակ հաստատված չես, մարի հողը տուր ինձ, երբ որ վերցու, երբ որ հաստատվի, այդ փողը կտաս ինձ հետ, ես քեզ հող կտամ, ասում ես որ թիվն է, էլի, ասենք ու մենք բան չենք, հողերը ճանաչել հանրային գերակա շահ, կապ չունի թե որ ընկերությունն է այդ հողը վերցնում, որպեսզի այնտեղ իրականացնի ծրագիր, այստեղ խնդիրն այն է, կառավարությունը ձեզ հետ հաշվի նստել է, որ ճանաչել է հանրային գերակա շահ։ Նայեք, ասենց ասեմ ձեզ, ոչ մի անգամ նման որոշումներ կայացնելուց առաջ պետք է կատարվեն հանրային լսումներ, հանրային լսումներ չեն կատարվել կամ կատարվել են ուղղակի ուրիշ գյուղից են այդտեղ մարդիկ ներկայել, այսինքն սենց ֆեյքս հանրային լսումներ է աղել, մենք այդտեղ հողատերեր ենք ու ամեն մեկս մի հեկտար, 2 հեկտար հող ունենք, ոչ մեկս տեղյակ չենք եղել, այսինքն կառավարությունը այդ ամեն ինչը անելուց ժողովրդի կարծիք հաշվի չի առել, առավել եւս ասեմ, մարտ ամսին պարոն վարչապետին հարց են տալի, ասում են սենց խնդիր կա Վարդենուտ գյուղում, ազգային ժողովում, ասում ես տեղյակ չեմ,
Ոնց կարա, ասենք կառավարության ղեկավարը ոնց կարա տեղյակ չլինի, եթե ինքն է ստորագրում այդ որոշման տակ։ Բողոքի ակցիա էիք իրականացնում ճանապարհին և Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյունը կանգնեց, մոտեցավ ձեզ։ Դուք այս խնդիրները այսպես ձևակերպումներով, այսպես որ դուք տեղյակ եք, մեզ չեք լսել։ Ես ասեմ ձեզ, չէ։ Մենք այս երկրի տերը, ձեր խնդիրը չեն լսել, ձեր հողերն է։ Հետո շնորհակալություն հայտնեցիք և ծափահարություններով ճանապարհեցիք Նիկոլ Փաշինյանին։ Ծափահարել ու շնորհակալություն հայտնել, որ նախ ժամանակը սուղ է, այդքան ժամանակ չի տրամադրել պարոն վարչապետը, որ մենք կարողանանք ամբողջ խնդիրը ներկայացնենք։ Մենք առաջարկել ենք անգամ, որ մեզանից 2-3 հոգի գան, նստենք խնդիրը հասկանանք ինչումնա։ Մարդ ասեց, պետքա ես կգամ, ասեց, բալանսավորված տարբերակ մտածեք, ինձ տեղյակ պահեք, որը գրավոր տեղեկացրել ենք։ Վերահասցեագրել եմ էկոնոմիկայի նախարարությանը, որ վարչապետի աշխատակազմի տիրույթում չի, այլ էկոնոմիկայի նախարարության ժամանակ ձեզ մի բան է խոստացել, բայց դրանից հետո հիմա մեր հավաքվելու հիմնական նպատակը ստեղ, ժողովուրդ ջան, վարչապետի հետ հանդիպում ունենալն է, պահանջել պարոն վարչապետից, որ լսի ժողովրդի ձայնը, ոնց այդ որոշումը, որ կայացրել են, թող մեզ լսեն, մի հատ լուծման տարբերակ իրանք առաջարկեն։ Իր որոշումը պետք է մեզ կառավարության կողմից, որ դուք որոշեք։ Նայեք, կարենք փոխանցենք, ամեն անցած անգամ էլ են եկել, ուզեցել են վարչապետի հետ հանդիպեն, մտել են, ասել են չենք կարա կազմակերպենք։ Բայց հիմա կոնկրետ ես, եթե ուղիղ եթերա գնալու, ես ձեզ ասեմ, պարոն վարչապետ, խնդրում ենք մեզանից 2-3 հոգի, եթե հնարավորական ձեր մոտ ընդունեք, կամ եկեք գյուղ, տեղում այդ ամեն ինչին ծանոթացեք։ Ամփոփենք ձեր հստակ պահանջներն ու ակնկալիքները, դուք կամ ուզում եք հստակ հասկանալ, ինչ հող են ձեզ տալիս, եթե դա համարժեք հողով է փոխհատուցվում, ձեզ համար հասկանալի լինի ինչ հողեր են, կամ էլ մյուսը այդ 1000 դրամի հետ կապած պայմանը։ Երկու տարբերակ կա ստեղ, երկու տարբերակ կա, մարդիկ կան, որ կվաճառեն իրենց հողերը նշված գնի առկայության դեպքում, մարդիկ էլ կան, օրինակ ինձ, ես 2 հեկտար տեղ հող ունեմ, ինձ փող պետք չի, 7 միլիոնը պահեն իրանց, ինձ հողտան, ես իմ հողագործությամբ զբաղվեմ, իմ հողը մշակեմ, իմ անասունները պահեմ, այդքան բան, ու իմ նման մտածող շատ մարդիկ կան, ովքեր որ հողային փոխհատուցում են ուզում։ Այս պահանջները Գևորգ Պապոյանին հստակ ներկայացրել է։ Այո, ամեն ինչ հստակ ներկայացվել է, ուղղակի պարոն նախարարը գիտեք ինչ դիրքորոշում է պահում, որ ինքը ոչ մի բան չի կարա անի այս ձևով, էլ այսինքն ասում մեր լիազորություններից դուրս է, գյուղում էլ ենք եկել հանդիպել, ու ռիդի ներկայացուցիչներն են եղել, պարոն Պապոյանն է եղել, ընդել նույն բաները ասել են, ով չի ուզում իրա հողը ծախի, թող գրի, տամեզ մենք իրա հողը չենք առնի։ Պարոն Պապոյանը կոնկրետ ինչ որ լուծում չի առաջարկում։ Որ ասում եք, իրանք ասում են, ով չի ուզում չենք առնի, դա ի՞նչ նշանակում է, եթե չվաճառեն։ Նայեք, ես այդպես եմ ասում, ես նույն գրությունով ուղարկել եմ պարոն Գրիգորյանին նամակով, որ պարոն Գրիգորյան, ես չեմ ուզում 400 հող ունեմ, այդտեղ չեմ ուզում իմ հողամասերը վաճառեմ, ինձ փող պետք չի, խնդրում եմ դատարանից կանչեք հետ գործերը, հարցը համարեք լուծված։ Ինքը պատասխանել է, որ մենք ձեզ կարող ենք տրամադրել հողակտորներ, փոխանակենք ձեր հողերը, որոնք կլինեն համարժեք և ծրագրին շատ մոտ։ Ես գնացել եմ իրանց օֆիս, իրանք ոչ մի հող չեն կա, ասում եմ բանը, տարերի մոտից գնացենք հող կտանք ձեզ, տարերի մոտը մեր հետ ի՞նչ կապ ունի, հետո հոկտեմբերյանից տան։ Այսինքն ասում եմ, որ ով չի ուզում չենք գնի, բայց խափում են, խափում են, նայեք, սենց ասեմ ձեզ, իրանց ասած ոչ մի կոնկրետ, ինչ-որ բան ասում են, դա ոչ մի կոնկրետ վերջաբան չի ունենում, ոչ մի կոնկրետ վերջաբան չի ունենում, ասում է, չեմ առնի, նորից դատարան է տալիս, այն մարդուն ուրիշ բանա խոստալ, ասում է քո հողը կհանեմ գերակա շահիտակից, խափում է էլի դատարան է տալիս։ Այսինքն նայեք, այն տպավորությունը այն է, որ սա կազմակերպված անգործություն է մեր գերատեսչությունների կողմից, որոնք որ ինձ թվում է, նայեք, ենթադրություն անեմ էլի, հաստատ ոչ մեկ չի կարա բան ասի, հովանավորում են այդ կազմակերպությանը, որ այդ ծրագիրը տեղի ունենա։ Կազմակերպված անգործություն է, խափելով, համոզելով, մոլորեցնելով մարդկանց, որ դատական կարգով այդ հողերը օտարեն։ Նայեք, միջև վերջ պայքարելը, հա, հեսա կվերջացնեմ, միջև վերջ պայքարելը, ժողովուրդ ջան, հեսա, որ մենք չենք թողի, որ մեր ունեցվածքը մեզանից խլեն, պետք է նորից ճանապարհներ կփակենք, պետք է նորից, չգիտեմ, չենք թողի այդ հիմնարկի կառուցապատողի տեխնիկան մտնի մեր գյուղ, ամեն ինչ են պատրաստենք, ամեն ինչը։ Եթե մեր կառավարության համար մեր այս դիրքորոշումը մեկա, թքած ունեն, չեն ուզում ժողովրդի կողմը գնան, ինչ-որ հարց կարգավորեն, մենք մեր իրավունքները գյուղական ձևով կպաշտպանենք։